2018 ական ինքնուրույն որպեսի վերահաստատ են դիպլոմը, հետո ազգային անվտանգությունից զանգեցին, ասացին, որ դիպլոմը կերծ է ու պետք է գործ հարուցեն։ Սկզում ես չէի մեղադրվում, որովհետև քնտրվում են մարդիկ, ովքեր այդ փորձը կատարել են։ Հետո վերջում պարզեց, որ ես եմ մեղադրել, որտեղ իրանց մոտ վաղամության ժամկետով իրանք ազատվեցին։ Ինձ էլ մեղադրանք առաջարկվեց, որ ես օգտագործել եմ, բայց ես դիպլոմը չէի օգտագործել, որտեղ կարել էի համալսարան վերահաստատման նպատակով։ Հիմա փորձը դրա մասին է, որ վերահաստատելը դիտարկվի որպես օգտագործում։ Պարզ է։